Ձեր ձեռքին գավաթ, կարմիր գինով լցված։ Խմում եք կենացներ, ճոխ ու հագեցած։ Իսկ ես, առանց բաժակ, ծնկի եկած, աղոթք եմ ասում առ Աստված։ Եվ թե խմեք կենաց ծնողների, ես աղոթքով նրանց կհիշեմ, առողջություն բոլոր ծնողներին, թող միշտ նրանց անհոգ տեսնեմ։ Ու թե գինովցած գովք անեք ընկերների, ես դարձյալ Աստծուն կդիմեմ։ Թող պահապան լինի բոլոր բոլորին, ինձ էլ բարուն ընկեր դարձնե։ Եվ թե կենաց ասեք սիրո համար, ես կխնդրեմ սերը Տիրոջից, որ եթե սիրեմ, լինի վերից, ոչ թե գինու պես անցողիկ պահից։ Թե խմեք դուք բախտի համար, ես կաղոթեմ Աստծուն դարձյալ, մոռացված աղքատի համար, որ լինի Աստծուն շնորհակալ։ Գուցե գինովցած պահին նաև հիշեք, քար աշխարհին կենաց ասեք։ Իսկ ես դարձյալ ծնկի եկած, կաղոթեմ, որ բոլորը լինեն փրկված։